Բարև ձեզ։ Սա առավոտի 15 րոպեն է եւ մենք ամփոփում ենք անցած շաբաթվա իրադարձությունները։ Ադրբեջանական բանակը մեծ ուժեր է կենտրոնացրել Արցախում եւ հայ-ադրբեջանական սահմանին։ Նոր ռազմական բախումների հավանականությունը մեծ է։ Իշխանությունը Երևանի ընտրություններում գնում է տրորված ճանապարով, հույսը դնելով վարչական ռեսուրսի եւ տասովշիկների վրա։ Հայաստանը կտրուկ եւ ցուցադրական քայլեր է անում Ռուսաստանից պոկվելու եւ արևմտյան կողմնորոշում ընդունելու ուղղությամբ։ Մենք կխոսենք նաև այն մասին, թե արդյոք գիտական առումով կոռեկտ է զոմբիացում տերմինը, բայց սկզբից շաբաթվա իրադարձությունների թոփ հանգյակը։ Անցած շաբաթվա ընթացքում Ադրբեջանը կուտակել է իր զինուժը Արցախի հետ շփման գծում եւ Հայաստանի հետ սահմանին, ինչի մասին նաեւ պաշտոնապես հայտարարել է Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում։ Վարչապետը նաեւ կոչ է արել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներին կանխել աղետալի զարգացումը։ Մյուս կողմից Փաշինյանը կրկնեց իր ավանդական հավաստիացումները խաղաղության օրակարգի մասին։ Իհարկե, այս պայթյուն ավտանգ վիճակում ամեն ինչ հնարավոր է, բայց ինձ թվում է, որ լայնամասշտաբ պատերազմ սկսելու դաբրո Ալիևն այսօրվա դրությամբ առայժմ չի ստացել։ Դա իհարկե չի նշանակում, որ վաղը կամ մյուս օրը Թուրքիան եւ Ռուսաստանը չեն արտոնի նոր պատերազմ։ Ադրբեջանը չի կարող ինքնուրույն պատերազմ սկսել առանց Թուրքիայի ռազմական աջակցության եւ առանց Ռուսաստանի լուռ համաձայնության։ Բայց այնպիսի մասշտաբի բախումներ, որոնք տեղի են ունեցել անցած տարվա սեպտեմբերի 13-ին-14-ին, ցավոք միանգամայն հնարավոր են նաեւ հիմա։ Հիշեցնեմ, որ այն ժամանակ մենք ունեցել ենք 224 զոհ։ Կլինի արդյոք լայնամասշտաբ պատերազմ, թե ոչ, անցած շաբաթ հավանաբար քննարկվում էր Սոչիում Պուտինի եւ Էրդողանի հանդիպման ժամանակ։ Հիմնական թեման, ինչպես եւ հայտարարվում էր, այսպես կոչված հացահատիկային գործարքներ, որից Ռուսաստանը հրաժարվել էր մոտ 3 ամիս առաջ։ Այս առումով Էրդողանին չհաջողվեց համոզել Ռուսաստանի նախագահին։ Պուտինը պատրաստ է ուկրաինական հացահատիկով նավերին թույլատրել անցնել Սև ծովով, միայն այն դեպքում, եթե արևմուտքը մեղմացնի տնտեսական պատժամիջոցները Ռուսաստանի դեմ։ Թեև կողմերը համաձայնության չեկան, բայց Էրդողանը պահպանում է միջնորդի իր դերը, որովհետև նա այն բացառիկ առաջնորդներից է, որը կարող է բանակցել թե Պուտինի և թե Զելենսկու հետ։ Բայց վստահ եմ, որ Սոչիում քննարկվել են նաև հարավային Կովկասում նոր պատերազմի հեռանկարները։ Առայժմ կրկնեմ, թվում է, որ վերջնական որոշում չի ընդունվել։ Անցած շաբաթվա ընթացքում Հայաստանի իշխանությունը քայլեր է կատարել, որոնք վկայում են մեր պետության ռազմավարական կողմնորոշումը կտրուկ փոխելու մտադրության մասին։ Խոսքը մասնավորապես ազգային ժողովում Հռոմի ստատուտը վավերացնելու և հայ-ամերիկյան համատեղ զորավարժություններ անցկացնելու հայտարարությունների մասին է։ Ցանկացած քայլ պետք է դիտարկել ոչ թե վերացական առումով ճիշտ կամ սխալ լինելու, այլ տվյալ պահի քաղաքական համատեքստի տեսանկյունից։ Հռոմի կանոնագիրը պետք էր վավերացնել վաղուց, առնվազն 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո, երբ Ալիևյան ռեժիմը ակնհայտ ռազմական հանցագործություններ է կատարել։ Բայց կարևոր է, թե երբ ես դու քո քայլն անում։ Այս տարվա մայիսի 17-ին Հաագայում գտնվող միջազգային քրեական դատարանը Վլադիմիր Պուտինին ձերբակալելու հրահանգ է տվել։ Նա մասնավորապես մեղադրվում է ուկրաինացի երեխաների անօրինական դեպորտացիայի մեջ։ Այդ հրահանգը նշանակում է, որ Հռոմի ստատուտը վավերացրած երկրում հայտնվելու դեպքում Պուտինը պետք է անմիջապես ձերբակալվի։ Իհարկե, կասկածում եմ, որ Զվարթնոց օդանավակայանում վայրեջք կատարելուց հետո Ռուսաստանի նախագահի ինքնաթիռին կմոտենա ՆԳ նախարար Վահե Ղազարյանը եւ Պուտինին ձեռնաշղթաներ կհակցնի։ Բայց կարևորն այստեղ կրկնեմ քաղաքական միտումն է։ Նույնը հայ-ամերիկյան զորավարժությունները։ Այո, դրանք նախկինում նույնպես եղել են, եւ առաջներում մեր զինծառայողները մասնակցում էին նաեւ արևմտյան կոալիցիայի գործողություններին, բայց առաջներում Ռուսաստանն ու ԱՄՆ փաստացի պատերազմի մեջ չէին։ Ես բարձր կարծիքի չեմ Հայաստանի ներկայիս իշխանությունների մտավոր ունակությունների մասին, բայց վստահ եմ, որ նրանք այդ քաղաքական համատեքստը հասկանում են եւ վերահիշյալ քայլերը անում են միտումնավոր Ռուսաստանից պոկվելու եւ արեմուտքի հետ ռազմաքաղաքական դաշինք կնքելու նպատակով։ Թե ինչ հետևանքների է դա կարող բերել, մենք կխոսենք փոքրինչ անց։ Անցած շաբաթ համացանցում հայտնվել էր մի տեսագրություն Երևանի Մալացիայի շրջանի ԿՊ նախընտրական շտաբի մոտ տեղի ունեցած միջավայրը պատկերող։ Ազգային ժողովրդավարական բևեռի ներկայացուցիչները իրազեկում էին իրենց հանրավաքի մասին, եւ այդ ընթացքում ԿՊ շտաբից դուրս թռան պատկառելի տարիքի ակտիվիստներ, որոնք քաշքշել եւ հայհոյել են անդիմադիրներին, կրծքով պաշտպանելով իրենց վարչապետին։
Իսկ հիմա պատկերացրեք, որ 10 տարի առաջ ինչ որ հասարակական կամ քաղաքական շարժման ներկայացուցիչներ իրազեկման երթ անեին ՀՀԿ շտաբի առաջ։ Արդյոք նույնը տեղի չէր ունենա եւ արդյոք անցյալում նման բաներ տեղի չեն ունեցել։ Իհարկե չեմ կարող 100%-ով պնդել, որ ԿՊ շտաբերում այժմ նստած են ճիշտ նույն մարդիկ, բայց նրանց պահելաձևը, խոսելու ոճը, բառապաշարը մեկը-մեկին համապատասխանում են ՀՀԿ-ական տասովշիկներին, որոնց այն ժամանակ իշխանությունը վարձում էր ճակերտավոր ընտրական գործընթացները ապահովելու համար։ Ինքներդ գիտեք, թե ինչպես։ Ավելին, քանի որ միջադեպը տեղի է ունենում Մալացիայում, բացառված չէ, որ այնտեղ հիմա ձևավորված ԿՊ շտաբերի աշխատանքը հովանավորում է նույն օլիգարխը, որը դա անում էր 10 տարի առաջ ՀՀԿ-ի համար։ Իհարկե, շատ դժվար է առաջնորդվել 2018 թվականին հրճակված սկզբունքներով։ Ավելի հեշտ է գնալ վերարտադրության տրորված ճանապարով, որը նախանշել էին Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, նույն վարչական ռեսուրսով, նույն տասովշիկներով, նույն օլիգարխներով։ Այդպես գուցե կարելի է եւս 2-3 անգամ վերարտադրվել, բայց հերանկարի տեսանկյունից Փաշինյանի ռեժիմը ճիշտ նույն ձևով սպառված է, դատապարտված է, ինչպես նրա նախորդներինը, որովհետեւ միջուկն է փտած։ Gallup International սոցիոլոգական ընկերությունն անցած շաբաթ հրապարակել է հերթական նախավերջին հարցման արդյունքները սեպտեմբերի 17-ին նախատեսված Երևանի ավականո ընտրություններին ընթարաջ։ Առաջին քարյակում են Տիգրան Ավինյանի, Հայկ Մարությանի, Անդրանիկ Թևանյանի եւ Մանե Թանդիրյանի ղեկավարած քաղաքական ուժերը։ Թե ընտրաշավի մասնակիցները եւ թե շարքային քաղաքացիները այդ հարցումներին մոտենում են առնվազն վերապահումներով, եւ դա միանգամայն արդարացված մոտեցում է։ Իրենք սոցիոլոգները նույնպես զգուշացնում են, որ եթե հարցման համաձայն որևէ մեկի անվան կողքին գրված է, ասենք, 10%, դա չի նշանակում, որ նա ընտրություններում կստանա այդ տոկոսները։ Դա նշանակում է, որ նա 10%-անոց շանսեր ունի մյուսի հետ համեմատ, որի շանսերը ենթադրենք 5% են։ Բայց շանսերն ու իրականությունը միանգամայն տարբեր բաներ են։ Դա ոչ թե մեխանիկական, այլ թույլ տվեք գիտական բառ օգտագործել, ստոխաստիկ օրինաչափություն է։ Այսինքն խոսքը հավանականության մասին է։ Թե ինչ արդյունքներ են գրանցվելու ընտրությունների ժամանակ, ոչ ոք չի կարող կանխատեսել։ Այդ հարցերում կանխատեսումներ անելը մաքուր շարլատանություն է կամ քարոշչություն։ Մի բան պարզ է, այսօրվա սեպտեմբերի 11-ի դրությամբ չեք կողմնորոշվածների կամ իրենց ընտրությունը թաք ցնողների թիվը չափազանց մեծ է։ Անցած շաբաթ նոր լարվածություն է առաջացել հայ-ռուսական հարաբերություններում։ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել իտալական La Repubblica պարբերականին եւ մասնավորապես ասել է. «Կարող է մի օր արթնանանք եւ տեսնենք, որ Ռուսաստանն այստեղ չէ»։ Ինչ խոսք դա հնարավոր է։ Սակայն պետք է հասկանալ, թե որ հանգամանքների ճնշման տակ դա կարող է տեղի ունենալ եւ արդյոք Ռուսաստանի հերացումը կլինի ժամանակավոր, ինչպես որ դա եղել է, թե մշտական։ Հայաստանի ներկայիս իշխանությունը կողմ է այդ հերացմանը, թե դեմ։ Դատելով վերջին գործողություններից կարծես թե ցանկանում է դրան նպաստել։ Այդպիսի քայլերի մասին արդեն իսկ ասացի։ Նման քայլեր, հայտարարություններ եւ նույնիսկ ակնարկներ կարելի է անել մի քանի նախապայմանների դեպքում։ Առաջին, եթե կա հստակ պայմանավորվածություն, որ ռուսական ռազմաբազան Գյումրիում անմիջապես փոխարինվելու է ՆԱՏՕ-ի ռազմաբազայով, իսկ ռուս խաղապահները Արցախում միջազգային խաղապահ ուժերով։ Երկրորդ, եթե Ռուսաստանի հետ արդեն թեկուզ ոչ հրապարակային բանակցություններ են վարվում ՀԱՊԿ-ից եւ ԵԱՏՄ-ից դուրս գալու մասին։ Երրորդ, հաշվի է առնված Իրանի դիրքորոշումը։ Խնդիրը հետևաբար այն չէ, որ Փաշինյանը եւ իր թիմը ցանկանում են կտրուկ շրջադարձ կատարել դեպի Արևմուտք։ Գուցե որոշ հանգամանքներ նախ եւ առաջ ռուս խաղապահների կեցվածքը Արցախում իսկապես ստիպում են գնալ այդ ուղությամբ։ Խնդիրն այն է, արդյոք այդ քայլերը հաշվարկված են, արդյոք Արևմուտքը Հայաստանին եւ Արցախին տվել է հստակ երաշխիքներ։ Իշխանության այսպես կոչված արևմտամետ կողմնակիցները պնդում են, որ ամեն ինչ հաշվարկված է եւ բոլոր երաշխիքները տրված են։ Չգիտեմ, գուցե նրանք տիրապետում են ինչ-որ ինսայդերական ներքին տեղեկություններին։ Համենայն դեպս նման բացահայտ ազդակներ չեն ներերում։ Իմ տպավորությամբ ներկայիս իշխանությունն ինչպես միշտ առաջնորդվում է պոպուլիզմով, սեփական ընտրազանգվածի հրճվանքին արժանանալու անհակ ցանկությամբ։ Այդ ընտրազանգվածը տեսնում է, որ ԿՊ-ականները դուխով խոսում են ռուսների հետ, եւ այդ խոսակցությունները շոյում են նրա ականջը։ Վախ մեռնեմ սրտին, ինչ լավ շշպրեց։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն օրինակ այսպես է պատասխանել Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովային,
Ես չեմ պատրաստվում արձագանքել ինչ որ գերատեսչության, ինչ որ քարտուղարու, որը կարծում եմ իմ մակարդակը չէ։ Մեջբերման ավարտը։ Պարզ է, որ պետական այրը այսպես չի կարող խոսել, բայց պետք է հաշվի առնել, որ Facebook-յան իրականության մեջ, որտեղ ապրում են մեր իշխանավորները, հարգի է Բերնին գալը եւ Պորտը տեղը դնելը։ Փաշինյանն ու նրա թիմը կիրառում են այն հնարքները, որոնք հաջողությամբ վաճառվում են ներքին շուկայում։ Արտաքին հարաբերություններում այս ակլորային ոճով աշխատելը անհեթեթ է։ Եվ դա հենց այն արկածախնդրությունն է, որը մոտեցնում է թշնամու հարցակումը եւ ռազմական բախումները։ Քսաներորդ եւ հատկապես 21-րդ դարերում հաճախ խոսում է զոմբիացման մասին։ Ասողները նկատի ունեն զանգվածների բթացումը, ուղեղների լվացումը, որոնք հաճախ բերում են աղետալի հետևանքների։ Որպես առաջին մոտեցում այդ մակերեսային բացատրությունը իհարկե ընդունելի է։ Կա սակայն վելույթության հաջորդ ավելի բարձր մակարդակը, որը կասկածի տակ է դնում այն տեսությունը, որ հազարավոր կամ նույնիսկ միլիոնավոր մարդիկ հանկարծ հայտնվում են ինչ որ հիպնոսի տակ եւ գործում են, այսպես ասած, կիսաքնած վիճակում։ Իրականում խնդիրն ավելի խորն է։ Դիտարկենք այդ առումով մի քանի օրինակ եւ հետո դառնանք մեր հասարակության, այսպես ասած, զոմբիացմանը։ Հիտլերի իշխանության գալուց հետո գերմանացիների համար աստիճանաբար փակվեցին ինֆորմացիայի այլ ընտրանքային աղբյուրները եւ մարդիկ կարող էին ծանոթանալ միայն Գեբելսյան քարոշցության նմուշներին։ Ենթադրենք Գերմանիայի քաղաքացիները 1933-45 թվականներին զոմբիացած էին, բայց չէ որ մինչև 33 թվականը նրանք կարող էին կարդալ տարբեր թերթեր, լսել տարբեր հռետորներին, անթամակսել տարբեր կուսակցություններին։ Հապա ինչու նրանք գնացին ամենահրեշավոր գաղափարների հետևից։ Գիտությունը տալիս է հետևյալ պատասխանը. գերմանացիները ամենից շատ լավ գիտեին, բայց չիմանալու տեղ էին դնում։ Նրանք չէին հավատում այն բաներին, որոնց չէին ուզում հավատալ, որովհետև այդպես ավելի հարմար էր, որովհետև ճշմարտությամբ առաջնորդվելը ծանր գործ է, եւ դա մարդկանց վրա հավելյալ պատասխանատվություն է դնում։ Ստալինյան բռնաճնշումների ժամանակ, երբ համակենտրոնացման ճամբար էին տանում մարդկանց ծնողներին, քույրերին, եղբայրներին, ազատության մեջ մնացածները շատ լավ գիտեին, որ այդ մարդիկ անմեղ են, որ նրանք օրինակ անգլիական լրտես չեն, բայց խնդիրն այն է, որ հարազատների կորուստը նրանց հոգեբանական մեծ ցավ էր պատճառում, եւ այդ ցավից ինչ որ ձևով պաշտպանվելու համար այդ մարդիկ ինքնարթարանում էին, իրենք իրենց համոզում էին, որ բռնադատվածները գուցե եւ ինչ որ մեղք են գործել։ Մոտավորապես նույն մեխանիզմն է աշխատում ժամանակակից Ռուսաստանում։ Մարդկանց մեծամասնության համար բացարձակապես դժվար չէ տեղեկություններ ստանալ այն մասին, թե ինչ է կատարվում Ուկրաինայում։ Նրանք շատ լավ գիտեն, որ իրենց երկիրը հարձակվել է հարևան պետության վրա, բայց որպես կանոն հանդես չեն գալիս պատերազմի դեմ, ոչ միայն այն պատճառով, որ վախենում են բռնաճնշումներից։ Այդ մեծամասնությունը վախենում է նաև բարոյական տերորից, որը ժամանակակից տեխնոլոգիաների պայմաններում կազմակերպելը բավականին հեշտ է։ Եվ գնալով սեփական խղճին դեմ, այդ մարդիկ ինքնարթարացում են գտնում, օգտագործելով այն կլիշեները, որոնք մատուցում է պաշտոնական քարոշցությունը։ Մասնարարապես, հատուկ ռազմական օպերացիան նպատակ ունի Ուկրաինայի դենասիֆիկացիան։ Ուկրաինան ցանկանում էր ՆԱՏՕ-ի անդամ դառնալ, ատոմային ռումբ ստեղծել եւ հարձակվել։ Ուկրաինական սագերը դիտմամբ Ռուսաստանում թագավարակ էին տարածում, 8 տարի ռմբակոծում էին Դոնբասը եւ այլն։ Նույն մեխանիզմը գործում է մեր երկրի բնակիչների մեծամասնության պարագայում։ Այնպես չէ, որ մարդիկ չեն տեսնում Հայաստան պետության գահավիժումը, որը ներկայիս իշխանության քաղաքականության արդյունքն է, բայց մեծ է բարոյական տերորի եւ մասնարարապես Կրեմլի գործակալ հրճակվելու վտանգը, եւ հարմարավետության գոտիում մնալու եւ պետության գահավիժմանը չհակադրվելու համար նրանք ունեն ինքնարդարացումների պաշտոնական փաթեթը։ Ղարաբաղցիները 30 տարի թալանել են Հայաստանը։ Մեկ է, ոչ մի բան հնարավոր չի անել։ Ինչ է, ուզում եք, որ Քոչարյանը վերադառնա, Արցախ փրկող եք, գնացեք Լաչին փրկեք։ Մեր վարչապետի դեմ գնացողները ռսաստրուկ են եւ այլն։ Ահա այդպիսի պատումներով Հայաստանում մարդիկ հանգստացնում են իրենց խիղճը։ Դա զոմբիացում անվանելը սխալ է։ Մարդիկ գործում են միանգամայն գիտակցաբար։ Շատ լավ գիտեն, որ քարոշչական պատումները սուտ են, պարզապես նրանց հարմար է ապրել ստի մեջ։ Այսօր այսքանը, ինչպես նկատել է ամերիկացի գրող Սթիվեն Քինգը, մենք այնքան հաճախ ենք ինքներս մեզ խափում, որ կարող ենք դրանով փող աշխատել։ Լավ մնացեք, մինչև հաջորդ երկու շաբթի
եւ աստված պահի Արցախը։